Իմ սիրտը մաքրող, իմ տունը օրհնող, իմ կյանքը փոխող, ինձ լույս պարգևող, այս կյանքն ստեղծող, իմ աստավորող, ամենակարող, օգնիր մեզ հիմա, որ քո օգնության ձեռքը պարզելով մեր օգնությունը քեզանից առնենք, որ մենք քո առաջ մեր սիրտը բացենք, մեր վիշտն ու հոգսը քո առջև դնենք, օգնիր մեզ հիմա, ո Ձիր քո շնորհքով, որ քո շնորհքով մենք հաղթող լինենք, որ մեր կյանքերով քեզ փառավորենք և մեղավորից այդպես տարբերվենք, ո Ձիր մեզ հիմա, օրհնիր մեզ արքա, որ քո օրհնությամբ օրհնված լինենք, որ մեր ապագան քո ձեռքում դնենք և քո մոտ միայն ապաստան գտնենք, օրհնիր մեզ հիմա, փրկիր մեզ հիմա, որ քո փրկության ճամփան ցույց տալով մարդկանց ավետենք մենք բարի լուրը և մեզնից բխի կյանքի աղբյուրը, փրկիր մեզ հիմա, ու մեզ ողորմա, որ ողորմությունը քո տեսնելով մենք էլ քո նման լինենք, ողորմած, որ մեր կարիքը քեզնից առնելով փառք տանք քեզ Աստված, ներիր մեզ հիմա, սրբիր մեզ հիմա, որ քո սրբության տաճարը մտնենք և քեզ գոհությանը ոտք բարձրացնենք, տուր իմաստություն, որ իմաստությամբ մարդկանց գրավենք, մեծ գործեր անենք, քեզ փառավորենք, խաղաղ հոգի տուր, որ չբռնկվենք աշխարհի աղտից և հաղթենք չարին դեպի մահ տանող մութ ճանապարհին, մեզ ուշ տուր անսպառ, որ մինչև վերջ քո ճամփան չթողնենք, քեզնով միշտ ապրենք, չարի դեմ ելնենք, այսքան բարիքը բավարար է մեզ, քանի որ դու մեր հոգսերը գիտես, խնդրում ենք քեզ, որ միշտ մեզ հետ լինես, մեզ դժվար ժամին դեպի վեր հանես.